Թբիլիսի Դավիթ Հաշվիլի 18 հասցեն 94 տարի անց կրկին վերահաստատում է Թումանյանի տունը համարվելու իրավունքը։ Նախորդ դարասկզբից մինչև իր վախճանը Թումանյանն ապրել է այս տանը։ Հենց այստեղ են ծնվել ոչ միայն մեծ գրական գործեր, այլև ազգանպաստ շատ որոշումներ։ Թումանյանի անունն այստեղ է բերում հայերի տարբեր սերունդների։ Թանգարանի կոլեկտիվը վաղուց սպասում էինք այսօրվան։ Մենք հաճախ գալիս էինք Թիֆլիս, այցելում էինք այս հասցեն, կանգնում էինք մուտքի դրան մոտ եւ երազում էինք այն մասին, որ մի օր տանտիրոջ իրավունքով կբարձրանանք վեր։ Հայոց մեծերի պանթեոնում խնկարկումից ու հիշատակի արարողությունից հետո բացվեց Թումանյան կենտրոնը։ Ոչ միայն մեծ բանաստեղծի տուն-թանգարան, այլև գիտամշակութային կենտրոն, որն անհամեմատ ընդլայնելու է հայ-վրացական ոչ միայն գրական կապերը։ Թիֆլիսում վերաբացելով նրա տունը մենք նորոգում ենք ոչ միայն հայ-վրացական գրական կապերը, այլև ընդհանրապես մեր հայ ոգու հաստատումը Վրաստանում և աշխարում։ Թումանյանական հին ու բարի ավանդույթի համաձայն կենտրոնում կգործի նաև հյուրատունը, որը կրում է Լևոն Անանյանի անունը, ի հիշատակ այն ջանքերի, որ նա գործադրել է այս տունը ազգային մշակույթին վերադարձնելու համար։ Այսօր մեծ օր է, Թումանյանը կամուրջ դարձավ հայերի և վրացիների միջև, այս թանգարանի բացումն ինձ համար կրկնակի արժեքավոր է, քանի որ այստեղ թևածում է նաև Լևոն Անանյանի հոգին։ Գրեթե հարյուրամյա դադարից հետո շենքը վերստին կծառայի հայ մշակույթի զարգացմանն ու այն երազանքին, որը տարիներ շարունակ հենց այս տանը փայփայել է Թումանյանը։ Նոնե Ալեքսանյան, Գիվի Փեյքրիշվիլի, Թբիլիսի, Երևան, օրակարգ։